կասեք, մենք 109 տարի առաջ մեծ ողբերգություն ապրեցինք, եւ արդյոք նույնը չի կատարվում այսօր քաղաքակիրթ աշխարհի առջեւ։ Նախ եկեք արձանագրենք, որ այն, ինչի մասին դուք խոսում եք, եւ որը այլևս ոնց որ թե հրապարակավ առանց դիվանագիտական ձևակերպների հրամցվում է գործող իշխանության կողմից, դրա պատասխանը այս հոտ զանգվածն է։ Մարդկանց, այս 100,000-ավոր մարդկանց հոտ զանգվածը պատասխան է դրան։ Արդյոք մենք մեզ պետք է դիտենք որպես, այսպես ոնց որ իրա տեքստում էր այսօրվա, որ այլևս երբեք մեզ ա վերաբերում, այսինքն գիտեք ինչ կա, մենք այնքան սխալներ ենք թույլտվել պատմության ընթացքում, մենք մեզ խելոք չենք պահել, եւ հարևանները չգիտես ինչու իրավունք են իրենց վերապահել մեզ ցեղասպանելու։ Ուրեմն այս հոտ զանգվածը, այս հոսքը մարդկանց հենց դրա պատասխանն է։ Մենք այսօր ոգեկոչում ենք մեր նահատակներին անմեղ, ի դեպ ասենք սրբադասված, որտեղ հայոց եկեղեցին մեր ցեղասպանության նահատակներին սրբատացեց։ Հետևաբար մենք իրավունք չունենք այդ ամենը ընթացիկ քաղաքական, նույնիսկ աշխարհակաղաքական խաղիկների, թե խաղեր չեմ ասում, խաղիկների կոնտեքստում ներկայացնել։ Իրականում սպառնալիքը ցեղասպանության պահպանվում է, եւ կարծես մեր հարևանները թե արևելքից, թե արևմուտքից նույնիսկ չեն էլ խորշում իրենց այդ նկարտումները քողարկել։ Էրդողանի վերջի հայտարարությունը դաստեցյան սպառնալիք էր։ Դա ոչ թե հրահանգ էր, խորհուրդ, բարի խորհուրդ եմ տալիս ձեզ, այլ ըստ էության ճանաչելով Թուրքիայի քաղաքական ղեկավարությունը, դա սպառնալիք էր։ Պարոն Հարությունյան, բայց դրանի պատասխան այսօրվա ուղերձը Նիկոլ Փաշինյանի չկար, այսպես ասած, նախադասություն, որ Թուրքիան է մեղավոր, չկար հայոց ցեղասպանություն բառը ի վերջո։ Ну կար միտեղ առաջի դեպքում ասում է հայոց ցեղասպանությունը ստորակետ մեծ եղեռնը, հետո անդադ խոսում է մեծ եղեռնի մասին։ Տեսեք, այն թեզը, որ այլևս երբեք այդ դարձվածքը նախ դա պետք է վերաբերվի մեզ, այսինքն այլևս մենք մեզ պետք է ասենք, խոսում է այն մասին, որ գիտեք, եկեք հասկանանք, որ մենք այս տարածաշրջանում փոքր մի հատ քաղաքակրթական շուկայի խանութպանի դերակատարումը մեզ վերաբերված, սա Կոստան Զարյանի խոսքերն են, հա, խանութպանի դերակատարումը, եկեք այդ խանութպանի դերակատարումից դուրս չգանք, այլապես այդ վերաբերմունքը մեր անցյալի, հատկապես հոգևոր ժառանգության նկատմամբ, չէր լինի այսպես բռի եւ լկտի, ինչ որ միտեղ նույնիսկ ցինիկ։ Սա է ամբողջ հարցը։ Ես կարծում եմ, որ իմ մոտ երբեմն այնպիսի տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանը ինքը ֆիզիկապես վախում է, ֆիզիկապես, որպես ինքը ֆիզիկապես վախում է թե Ալիևից, թե Էրդողանից, ոչ թե պետությունը պետությունից, այլ ինքը ֆիզիկապես, այլապես այս վարքագիծը, այս մոտեցումները, վայ հանկարծ ես բան չանենք, հարևանը թարս աչքով մեզ նայի, թե չէ թարս նայելուց հետո այլ բան պետք է անի, եւ մենք չենք լսի դա։ Գիտեք, սրանք ուղղակի հայոց պետականությունը վերջնականապես կործանելու միտված քայլեր են։ Ինքը խոսում է պատմական Հայաստան, իրական Հայաստան, բայց այս քայլերով այս իրական Հայաստանն էլ վաղ թե շուտ կդառնա պատմական Հայաստան։ Ինքը դրան է տանում իր քայլերով։ Իսկ ընդդիմությանը էլ ինչ է պակասում, որ վերջապես համախմբվի, հա, միշտ ասում էր, որ համայնքներում ոտքի չեն կանգնում, այսօր Տավուշը ոտքի է կանգնել, Երևանը երբ ոտքի կկանգնի, պարոն Հարցյան։ Ասած, ես համամիտ եմ ընդդիմությանը ուղված այդ կոչերին ու հարցադրումներին, մասամբ դա վերագրում եմ նաև ինձ ուղված, հա, բայց ես կուզենայի ավելի ընդլայնել, որտեղ խոսքը գնում է նաև ընդդիմադիր հասարակության ընդդիմադիր հատվածի մասին։ Մեր հասարակության ընդդիմադիր հատվածը ավելի շատ սիրում է դիվանների վրա նստած հետևել, ինչ է կատարվում, հասկանում եք, ուրեմն հետևաբար խնդիրը բոլորինս է, այս Հայաստան երկիրը բոլորինս է, մենք առանձին մարդիկ չեն կորցնելու կամ քաղաքական գործիչները չեն կորցնելու, մենք բոլորս ենք կորցնելու, հետո բերեք օգտվենք առիթից եւ բոլորին այս ուղերձով դիմենք, բոլորս այլևս կանգնացենք լուրջ վճռական պայքար իրականացնելու անխուսափելի անհրաժեշտության առջեւ, եւ խնդրեմ, Տավուշի դեպքերը դրա վառլակապակ ապացույցն են։ Ի դեպ ես մի
դիտարկում եմ ուզում անել օգտվելով արքից։ Ես հիմա երբ որ հետևում եմ Բագրատ Սրբազանին, հետևում եմ Շիրակի թեմի առաջնորդին, ինձ մոտ սկսում են արդեն ակնհայտորեն առարկայորեն ձևավորվել, թե ինչպես եղել, որ դարեր շարունակ հետ մենք չենք ունեցել պետականություն, կորցրած ենք եղել պետականությունը, եկեղեցին ստանձնել է այդ պետության հենասյունի դերակատարում, հենց այսպես է եղել, հենց այսպես։ Իսկ որ այսօր մեր պետականությունը ուղղակիորեն դադարել է գործելուց, դա ակնհայտ է։ Բոլորը, հատկապես իշխանության ներկայացուցիչները շատ են խոսում պետականության մասին, չէ՞։ Իսկ ինչը, ինչ է նշանակում պետականություն։ Դա նշանակում է սեփական ժողովրդի ճակատագրի համար սեփական պատասխանատվությամբ անկաշկանդ որոշումներ կայացնելու իրավասություն։ Հիմա եթե այսօրվա իշխանության բոլոր որոշումները թելադրված են դրսից կամ դրսի պարտանդրակի տակ են կայացվում, կապ չունի թե ով այդ կայացնողը, այլևս մենք պետականություն չունենք։ Եվ այստեղ ցավ խնդրեմ եկեղեցին ակամայից պատմական զարգացումների բերումով ստանձնում է այդ պետականության պահպանման հիմնասյունի դերակատարումը։ Մեզ քաղաքական առաջնորդներ այս դեպքում պետք չեն, թեկուզ անվստահության գործընթաց սկսելու համար։ Կա նաև կարծիք, թե ումով ենք փոխարինելու։ Պետք են, դրանք ես ու չեմ ասում քաղաքական գործ։ Ես ընդհանրեն արձանագրում այն իրողությունը, որը մենք հայտնվել ենք ու արժի դա ճիշտ գնահատել, որ մեր ժողովուրդները պետք է հասկանա, որ այո, այսօր եկեղեցին պարագաների բերումով միգուցե ինչ-որ մտեղ ստիպված ստանձնում է պետականության պահպանման հենասյունի պատվարի դերը։ Ես ամենք պետք է արձանագրենք։ Սա ավելին ասեմ, սա նույնիսկ ձեռնոց է մարտահրավեր քաղաքական գործիչներին, առաջերտին նախկին նախագաներին, երեք եսի նկատեմ նախագաներին, որոնք իրականում ունեցել են պատմական առաքելություն, նրանք պաշտոնատար անձիկ չեն եղել։ Այդ պատմական առաքելության իմաստը հետևյալն էր, այս երկիրը պետություն դարձնել, եւ նրանց հաջողվել էր լավ, վատ, սխալներով, թերություններով, բայց ունենք տարածաշրջանում բավականին լուրջ աշխարհակաղական դերակատարում ունեցող պետություն։ Հիմա դա կորում է, այդ ժառանգությունը որ թողել արդեն փոշիացել է։ Նրանք որպես այդ պատմական առաքելության կրողներ չեն կարող հանդարտ նստել։ Դա վերաբերում է բոլորին, այդ թվում նաև ինձ։ Հետևաբար լրացնելով միտքս, ես որ խոսում եմ եկեղեցու այսօր անկասկած շատ պատասխանատու դերակատարման մասին, ես նաև արձանագրում եմ, որ այդ դերակատարումը նաև որոշակի պարտադրանք է քաղաքական գործիչների, բոլոր նրանց, ովքեր երբևէ ընդհատում են իրենց լիդեր։ Ես այսպես եմ կարծում։ Շնորհակալ եմ։